Ողջույն, հարգելի սովորողներ։ Ես Սոնա Խաչատրյանն եմ։ Այսօր կուսումնասիրենք ինֆորմացիայի կոդավորում թեման։ Դասի ավարտին կճանաչեք հաշվարկման տարբեր համակարգերը, կկարողանաք աշխատել այդ համակարգի հետ եւ տարբերել դիրքային եւ ոչ դիրքային հաշվարկման համակարգերը։ Հարգելի սովորողներ, դուք գիտեք, որ մարդիկ ինֆորմացիան իրար փոխանցում են բնական լեզուների միջոցով, ինչպես ին է հայերենը, անգլերենը, ռուսերենը եւ այլն։ Եβαի լեզուներում կիրառվող այբուբենը օգնում է այդ գործընթացում։ Իսկ ի՞նչ բան է Այբուբենը։ Այբուբենը դա պայմանանշանների հավաքածու է, որը օգնում է արտահայտել տվյալ լեզվի յուրահատուկ հնչյունային համակարգը։ Հիմա եկեք հասկանանք, ի՞նչ դրամաբանությունն է գործում, ահա այստեղ։ Հայերենում գործում է 39 պայմանանշան։ Ռուսերենում 32 իսկ ամբերենում 26։ Եվ ահա այդ պայմանանշանների տառերի միջոցով ձևավորվում են բարրերը, որի միջոցով մենք արտահայտում ենք մեր մտքերը։ Եվ այդ բարրերը ձևավորվում են որոշակի ուղագրական կանոններով։ Իսկ ահա որոշակի քերականական կանոնների միջոցով մենք կարողանում ենք ազդել նախադասություններ։ Բացի այն, որ մարդիկ օգտագործում են այս բնական լեզուները, մարդիկ ստեղծել են նաև ֆորմալ լեզուներ, որոնք են ֆորմալ լեզուները։ Ֆորմալ լեզուները՝ի տարբերություն բնական լեզուների, ունեն խիստ եւ ուրույն կանոններ։ Ֆորմալ լեզուներում բացի նշաններից օգտագործում են նաեւ հատուկ միջոցներ, օրինակ նոտաները, երթևեկության կանոնները, ինչպես նաեւ բանաձևերը։ Սրանք հանդիսանում են ֆորմալ լեզվomp կիրառվող միջոցներ։ Եթե մարդիկ ինֆորմացիա փոխանցում են խոսքի միջոցով, ապա համակարգային տեխնոլոգիաներում ինֆորմացիան կոդավորվում է։ Իսկ ի՞նչ է կոդը։ Գտնի ինֆորմացիայի ներկայացման համար կիրառվող պայմանանշանների համախումբը կոդավորումը ինֆորմացիայի ներկայացման գործընթացն է։ Մարտկանց կողմից ստեղծված ֆորմալ լեզուներից են ծրագրավորման լեզուները, ինչպես նաև հաշվարկման համակարգերը։ Հաշվարկման համակարգերը թվերի դերutan եւ ներկայացման համախումբն է։ Հաշվարկման համակարգերը լինում են երկու տեսակի՝ դիրքային եւ ոչ դիրքային։ Հարգելի սովորողներ, այս պահին դուք տեսնում եք թվերի ներկայացման օրինակներ։ Այստեղ ներկայացած են ինչպես դիրքային, այնպես էլ ոչ դիրքային հաշվարկման համակարգեր։ Դիրքային հաշվարկման համակարգերում թվանշանի արժեքը կախված է թվի գրառման մեջ նրա դիրքից։ Ո՞ր դիրքայինում կախված չէ։ Այստեղ պետք է հասկանալ, որ հայկական այբուբենը, ինչպես նաև հռոմեական տվերը, դրանք ոչ դիրքային են։ Հայկական այբուբենը, որը այստեղ ներկայացված է, սա ոչ դիրքային հաշվարկման համակարգի օրինակ է։ Ոչ դիրքային հաշվարկման համակարգի օրինակ է նաև հռոմեական թվերը։ Ռոմեական հաշվարկման համակարգը Հռոմեական հաշվարկման համակարգը ունի որոշակի թերություններ։ Այսինքն, ոչ ցիրկային հաշվարկման համակարգերում պայմանանշանների թիվը բավականին շատ է և մեծ թվեր գոդավորելու ժամանակ անհրաժեշտ է լինում ներմուծել նոր պայմանանշաններ, ինչպես նաև գրել կոտորակային թվեր և թվաբանական գործողություններ կատարել։ Հռոմեական հաշվարկման համակարգը ղիրառվում է ղրկերի գլուխները համառակալելու ժամանակ, ինչպես նաև ղիրառվում է դասարանները համառակալելու ժամանակ, ղիրառվում է ժամացույցների մեջ, ինչպես դուք գիտեք, եւ կարող է ղիրառվել դարերը նշելու համար։ Ինչպես նաեւ այլ ղիրառություններ։ Ահա այստեղ դուք տեսնում եք նաեւ բաբելոնյան հաշվարկման համակարգը, որը ստեղծվել էมายաների կողմից եւ բավականին հին պատմություն ունի։ Հարգելի սովորողներ, մենք խոսեցինք ոչ դիրքային հաշվարկման համակարգերից։ Իսկ այժմ եկեք տեսնենք, որոնք են դիրքային հաշվարկման համակարգերը։ Ձեր ցանոթ տասական համակարգը հանդիսանում է դիրքային հաշվարկման համակարգ։ Այսինքն, թվանշանի դիրքից նրա արժեքը կարող է փոփոխվել։ Դուք տեսնում եք էկրանին 8-ական, 2-ական, տասական, 16-ական հաշվարկման համակարգի օրինակներ, որի հետ կամաց-կամաց ծանոթանալու ենք։ Ինչով են դրանք պայմանավորված։ Յուրաքանչյուր հաշվարկման համակարգի անուն կախված է այն պայմանանշանների թվից, որոնք իրառվում են այդ հաշվարկման համակարգում։ Օրինակ, տասական համակարգում կիրառվում է 10 թվանշան։ Դիրքային հաշվարկման համակարգում թվանշանի արժեքը որոշվում է թվի դիրքով։ Մենք խոսեցինք, որ տասական համագարքի հիմքում ընկած են 10 տվանշաններ, եւ այն հայտնագործվել է Հնդկաստանում, արաբները փոխարել են, ապա բերել Եվրոպա։ Եվ ահա տասական համագարքի օրինակ է ներկայացված էկրանին։ Այս դասի ընթացքում ցանոթացանք դիրքային եւ ոչ դիրքային հաշվարկման համագարքին։ Ինչպե՞ս են աշխատում այդ համագարքերով եւ ինչպե՞ս են կատարվում գործողությունները, կուսումնասիրենք հաջորդ դասերին։ Այս դասի համար նախատեսել է այսքանը։ Շնորհակալություն։ Կհանդիպենք։